Մենք ուզում ենք ունենանք հայրենիք, մենք ուզում ենք մեր հայրենիքում ապրենք հպարտ, գլուխներս բարձր, մենք ուզում ենք մեր հայրենիքում ապրենք, որ հայրենիքի համար կյանքը տված տղեն մեծարվի, փառաբանվի, այդ պատմությունը միշտ բոլորիս հիշողություն մնա, մենք էլ կարողանանք փոխանցենք մեր սերունդներին։ Սևան, ցավոք, ո՞նց է։ Ուզում ենք մեր համայնքը տեսնենք շեն, մեր համայնքը ուզում ենք տեսնենք ազգային ավանդույթներով լիքը, ազգային արժեքներով լիքը։ Մեր ուզածը սա է։ Ոչ մեկին չենք ասել, մեզ ձայն տվեք, մենք գնանք գործի, ասում ենք բոլորս միասին, թիմով աշխատենք, որ թիմով հասնենք արդյունքի։ Ինչը կարենալու ենք, անելու ենք ու արագ ենք անելու, որ ժողովուրդը տեսնի։ Ինչը իրատեսական չի, ինչը չենք անելու, երբեք դրա մասին չենք խոսալու, որովհետև մենք ինքներս կամաչենք առաջինը հենց մեր ընկերներից, մեր թիմից, որ ինչ որ մի բան խոստանանք ու չանենք։ Կոչ անենք, խնդրենք ամսի 16-ին ակտիվ մասնակցենք հանուն մեր համայնքի ապագայի։ Համար! Մեկ! Համար! Մեկ! Համար! Մեկ! Սևան Խաչատրյան, հաղթանակ դաշի! Հաղթանակ դաշինք, եկել է ժամանակը։ Քվեաթերթիկ համար 1։